ներկայացնում օծանելի կցանելու մի քանի տեսակներ, որոնք ավելի երկար կպահպանեն իրենց անուշ բույրը։ Դաստակներին օծանելի կցանելիս սխալ է դաստակներն իրար շփելը, այդ շարժումը մաքրում է լղոզում օծանելիքը, ինչն էլ խանգարում է նրան ամբողջությամբ բացվել և բուրել։ Որպես կանոն օծանելիքի բույրը բարձրանում է վերև, այդ պատճառով մասնագետները խորհուրդ են տալիս օծանելիք ցանել նաև սրունկներին, ծնկներին, ափերի մեջ։ Ցանկալի է, որ մարմնի խնամքի համար օգտագործվող բոլոր քսուկները լինեն միևնույն բույրով՝ լոգանքի գելը, լոսյոնը, սնուցող քսուկները։ Վերջում բույրերի այս շքերթը թող ամփոփի օծանելիքի մի քանի կաթիլը, պետք չէ տարբեր բույրերի խառնուրդը օգտագործել, դա աններդաշնակություն է առաջացնում։ Յուղոտ մաշկի դեպքում խորհուրդ է տրվում օծանելիքն օգտագործել ոչ հաճախ, մաշկի ճարպը խառնվում է օծանելիքին և բույրը երկար է պահպանվում։ Չոր մաշկի դեպքում լինում է հակառակը, այդ պատճառով ցանկալի է օծանելիքը հաճախ օգտագործել։ Բույրը մարմնի և հագուստի վրա հավասարաչափ տարածելու համար կա հետաքրքիր մի միջոց։ Ձեզանից 20-ից 30 սանտիմետր հեռու օդի մեջ ցանեք օծանելիքը ու անմիջապես կանգնեք դրա եթերային կաթիլների տակ։ Սա լավագույն միջոցն է բույրը ձեզ վրա հավասարաչափ տարածելու համար։ Օծանելիքը պետք է պահել փոքր, փակ, ապակե սրվակով արևի ճառագայթներից հեռու և սառը տեղում, այն կարելի է պահել նաև սառնարանում։ Բույրը երկար պահպանելու համար հարկավոր է օծանելիքը ցանել նոր լվացած մազերին և մաքուր մաշկին։